Մի փոքր սպասենք աղջիկներ ջան, թող բոլորը հավաքվեն, այսօր բարի երեկո Սիրանուշ ջան, այսօր բավականին հետաքրքիր թեմա ենք ունենալու, խոսելու ենք նորեկների վախերից, իրականում նորեկները բոլոր ունեն նույն վախերը, որովհետև մարդկանց հիմնականում հետաքրքրում է մի քանի հարց ու իրենց կարող է վախեցնել մի քանի հարց ու այսպես եթե հիմա ես եթերից ասեմ, թե կոնկրետ նորեկները ինչից են շատ վախենում երբ որ գալիս են առաջի անգամ ցանցային բիզնես, շատ-շատերին կթվա, թե ես ինչ-որ գուշակ եմ, չգիտեմ ինչ եմ, այդ ամեն ինչը որտեղից գիտեմ, բայց իրականում ես ինքս էլ ունեցել եմ վախեր, մի քիչ այլ վախեր են եղել իմ հետ կապված, որովհետև ես արդեն ցանցային բիզնեսին ծանոթ էի, բայց ամեն դեպքում, անգամ երբ որ նոր առաջի անգամ ծանոթացել եմ ցանցային բիզնեսին, ես ինքս էլ ունեցել եմ այդ վախերը։ Եկեք պայմանավորվենք, որ դուք կլինեք ակտիվ, դուք էլ կգրեք ձեր վախերը, գուցե նոր ինչ-որ մի բան հայտնաբերեմ, ինձ համար նոր, այսպես ասած, նոր թեմա ծանոթանամ դրան և կարող ենք նաև միասին քննարկել եթերում։ Ես հիմա փորձեմ անջատել իմ հեռախոսի ձայնը, որպեսզի ձեզ չխանգարի, որովհետև անընդհատ չաթերից կգա նամակագրություն, եկեք նախ հասկանանք ինչ է իրանից ներկայացնում վախը։ Վախը ինձ թվում է ինձ հետ համամիտ կլինեք, որ չիմացության, ինֆորմացիայի պակասի կամ սխալ տեղեկության հետևանքը։ Ինչ-որ բանի հանդեպ, եթե ամբողջական ունես պատկերացում, երբեք դու չես վախենա դրանից, որովհետև կարող ես հանգիստ բացատրել և քո հարազատին, և քո բարեկամին, և ծանոթին, արդեն վախդ անցած կլինի։ Հետո գիտեք, հիմա սոցկայքերում օրինակ շատ են առաջարկվում տարբեր տեսակի աշխատանքներ, բացի ցանցային մարքեթինգից նաև առաջարկվում է բուրգերի տիպի ինչ-որ մի բան, որտեղ գումարային ներդրումներ են անում կամ առաջարկում են ֆինանսական ծառայություններ վարկեր, որոնք նույնպես խաբեություն են, իսկ հարցը առաջանում, ինչու են մարդիկ առանց երկար բարակ մտածելու, անգամ են SMS-ները, որ գալիս է դուք շահել եք այսքան գումար, առանց երկար բարակ մտածելու տուրք են տալիս դրան, գրանցվում են, չգիտեմ, օգտվում են այդ ծառայություններից, այդ մարդկանց ծառայություններից, խաբվում են ի վերջո, բայց երբ որ իրենց առաջարկում են ցանցային մարքեթինգի բիզնես, իրանք սկսում են երկար մտածել ու վախեր առաջանում։ Այստեղ իհարկե պատճառը նա չի, որ ցանցային մարքեթինգը ինքը լուրջ աշխատանք չի և իրոք վախենալու է, իհարկե դա չի խնդիրը, ուղղակի տեսեք, այդ աշխատանքներում, որտեղ ուղղակի գումար են դնելու, իրենցից ոչինչ կախված չի։ Հետևաբար շատ հեշտ է պատասխանատվություն չունենալ, պատասխանատվություն չվերցնել իրենց վրա, ուղղակի վճարել գումար ու հետո ասել ինձ խաբեցին։ Իսկ ցանցային մարքեթինգում, այո, մարդը պետք է գրանցվի, պետք է որոշակի աշխատանք տանի, սովորի, կրթվի, զարգանա, որից էլ կախված կլինի իր հաջողությունը։ Այստեղ ուղղակի գրանցվել, լվացքի փոշի գնել, ենթադրենք, լցնել լվացքի մեքենան ու ասել օլա, դե ինձ ստեղ գումար տվեք, ես գնումներ եմ կատարել, չի ստացվի, իրոք այստեղ աշխատանք է պետք, ցանցային բիզնեսը լուրջ բիզնես է, լուրջ գիտելիքներ է պահանջում, հետևաբար շատ մարդիկ երկար մտածում են կամ սկսում են վախեր ունենալ ցանցային բիզնես ընտրելու մեջ, բայց փոխարենը չեն ունենում վախեր իմ ասած խաբեությունների մեջ մտնելուց, երկար չեն մտածում նման խաբեությունների մեջ մտնելուց առաջ։ Տեսեք, ցանցային բիզնեսի հնարավորությունները, երբ որ ուսումնասիրեք, ինքներդ կհամոզվեք, որ այստեղ ոչ մի վախենալու բան չկա։ Հավատալու, չհավատալու ոչ մի բան չկա։ Ցանցային բիզնեսը քեզ առաջարկում է ապրանք,
որի համար պատրաստ է քեզ առաջարկում է ապրանք, որի համար դու վճարում ես եւ հետո արդեն ստանում ես եկամուտ, այսինքն ֆիրման պատրաստ է քեզ քո գնած ապրանքներից սկզբնական շրջանում զեղչանի, հետո նաեւ եկամուտ տա։ Կարծում եմ, որ այստեղ ոչ մի խաբեության մասին խոսք անգամ չի կարող լինել, որովհետև դու արդեն իսկ քո գումարի դիմաց վերցնում ես ապրանք։ Արդեն պատկերացրեցիք, չէ՞, սկզբի համար հասկացանք, որ ես վճարում եմ որոշակի ապրանքի համար։ Ցանցային բիզնեսում ես կհաջողեմ, թե չեմ հաջողի, դա արդեն երկրորդական հարց է։ Կարևորը, որ ես հենց սկզբից ունեմ իմ գումարի դիմաց ապրանք, ես ոչ միտեղ ներդրում չեմ անում, ոչ մեկին չեմ խաբում, ի գիտություն շատ շատերի ասեմ, որ բուրգերը, ֆինանսական բուրգերը իրենք ոչ օրինական են եւ քրեորեն պատժելի են։ Այսինքն, եթե դու մտել ես արդեն ֆինանսական որևէ կազմակերպության մեջ, քրեորեն պատժելի գործարք ես արել ու ուրիշներին էլ հրավիրելով նույնպես դու խաբեության զոհեսքիչ չի, մի հատ էլ ուրիշներին ես տանում։ Իսկ ցանցայինում դու ունես ապրանք, այստեղ ոչ մի խաբեություն չկա, օրինական կարգով դու ձեռք ես բերում քո սեփական բիզնեսն ես ունենում on-line հարթակում, այսինքն քո կազմակերպությունն ունի քո երկրում ներկայացություն, դու կարող ես այստեղ ունենալ օրինական գործ, որի համար պետական վարկեր ես վճարում, այնպես որ այստեղ ոչ մի վախենալու վտանգավոր, այսպես ասած, բան չկա, բայց միևնույնն է, նորեկները երբ որ գալիս են ցանցային բիզնես, սկսում է իրենց մոտ որոշակի վախեր գնալ։ Դրանցից առաջինը կողքինների, հարևանների, բարեկամների, ծանոթների կարծիքն է։ Իհարկե, ոչ պրոֆեսիոնալ կարծիքը։ Տեսեք, ես խոսում եմ նորեկի հետ, բացատրում եմ իրան աշխատանքը հեռախոսով, մենք շփվում ենք, ինքը հավանում է իմ առաջարկած աշխատանքի տարբերակը, իրան դուր է գալիս այս տարբերակով աշխատելը, որտեղ ինքը լիարժեք ինֆորմացիա է ստանում, բայց հենց հեռախոսն անջատում է ու խոսում է իր հարևանի, ընկերոջ, բարեկամի հետ, միանգամից մտափոխվում է ու հնարավոր է, որ նաև իր նաստավնիկին, իր խորհրդատուին գրի, որ ես չեմ ուզում զբաղվել այդ բիզնեսով։ Հարց առաջանում, ինչ պատահեր, չէ՞, մի քանի րոպեների ընթացքում, չէ՞ որ մարդուն դուր էր եկել այն ծրագիրը, որը դու իրեն առաջարկում էիր։ Այստեղ երկու տարբերակ լինել չի կարող, միանշանակ հարևանը, բարեկամը խորհուրդ է տվել իր անհաջող փորձից կամ ինչ-որ մի բարեկամ ծանոթի անհաջող փորձից, որին ինքը ճանաչում է։ Հիմնականում հաջողակները որևիցե ոլորտում հաջողության հասած մարդիկ երբեք չեն փնովի այն մարդուն, երբեք չեն կոտրի այն մարդուն, որ նոր գործ է սկսել, նոր բիզնես է սկսել, որովհետև բիզնես մտածելակերպ ունեցող մարդիկ ամեն ինչ են փորձում, հաշվի առնելով ռիսկերը։ Իսկ մենք արդեն խոսեցինք եթերի սկզբում, որ ցանցային մարքեթինգում 0% ռիսկեր են, այստեղ բացարձակ ռիսկային գոտի չի։ Հետևաբար, եթե քո հարևանը ուղղակի տնային տնտեսուհի է, ունեցել է ժամանակին միլիարդավոր երազանքներ, միլիոնավոր երազանքներ, չի հասել դրանցից որևէ մեկին, ու այսօր քեզ խորհուրդ է տալիս, որ դու դադարեցնես քո կապը, դադարեցնես քո աշխատանքը ցանցային մարքեթինգի ոլորտում, որովհետև դա հիմարություն է, ուրեմն ներողություն, ես ինքս պիտի քեզ ասեմ, որ դա ամենավատ միտքը կլինի, չէ՞ որ քո հարևանը, քո ընկերուհին, քո բարեկամը իր կյանքում ոչ մի նպատակի չի հասել, ոչ մի երազանքի չի հասել, ու ընդհանրապես հիմա ինքը ուղղակի տնային տնտեսուհի է, ու քեզ խորհուրդ է տալիս, որ դու էլ դառնաս տնային տնտեսուհի։ Արդյոք ավելի լավ չի լինի, դե արդեն դուք տնային տնտեսուհի ենթադրում եմ կաք, արդյոք ավելի լավ չի լինի մի անգամ էլ փորձել ցանցային մարքեթինգը։ Իհարկե, էլի եմ ասում, ես դեմ եմ փորձելուն, միշտ շատ լավ ստացվում այն մարդկանց մոտ, ովքեր գալիս են ոչ թե փորձելու, բզբզալու համար, այլ գալիս են կենտրոնացված, համոզված, իրանց ուժերի վրա վստահ, որ այս բիզնեսն իրանց համար է ու իրանք կհաջողեն։
ու իրականում այդպես է, ցանցային բիզնեսում հաջողում են այն մարդիկ, ովքեր իրենց վրա, իրանց ուժերի վրա, իրանց կամպանիայի վրա վստահ են։ Երկրորդը, ես չեմ կարող սովորել այն ամենը, ինչ վախեր են ունենում նորեկները, որ ասում են ես չեմ կարող սովորել այն ամենը, ինչու որ օրինակ ասում է խորհրդատուն կամ ինչից որ խոսում է խորհրդատուն։ Ես դեմ չեմ, բայց իրականում ոչ մեկ իր ծնված օրվանից ցանցային մարկետոլոգ չի ծնվում, լիդեր չի ծնվում, չգիտեմ, հաշվապահ չի ծնվում, մատնահարդար չի ծնվում, այդ ամեն ինչը գիտություն է, այդ ամեն ինչը, այսպես ասած, հմտություն է, որ ձեռք ես բերում կյանքի ընթացքում։ Ну, ենթադրենք ես մատնահարդար եմ, մասնագիտությամբ, նախկին մատնահարդար եմ։ Եթե մատնահարդարից հարցնեին քթի վիրահատության մասին, ես ուղղակի պետքա համեստորեն լռեի, որովհետև ոչինչ չգիտեմ այդ ոլորտի մասին, բայց ես լրիվ վստահ եմ, որ մի քանի անգամ տեսնելով, սովորելով, չէ, այնտեղ բժիշկները ինչքան են սովորում, 6-7 տարի սովորում են այդ մասնագիտության համար, սովորելով, տեսնելով, փորձով, պրակտիկայով, ես 100% կարող եմ ասել, որ ես կդառնայի քթի, օրինակ, վիրաբույժ։ Քթի վիրաբույժը մի քիչ, այսպես ասած, մենք ծանր թեմա վերցրեցինք, գուցե ոչ բոլորը կարողանան, որովհետև այնտեղ արյունա, չէ, վիրահատությունը, այդ ամեն ինչը տեսարանները տհաճ տեսարան է, բայց համենայն դեպս ցանցային մարքեթինգը նույն ոլորտը չի ու շատ հեշտ մարդիկ կարող են սովորել ու դառնան լավ մասնագետներ, եթե ժամանակ տրամադրեն, եթե ձգտում ունենան, եթե ցանկանան սովորել։ Եկեք ընդունենք, որ մարդիկ այսօր, թեկուզ հենց մատնահարդարները, խոսեցինք մատնահարդարներից, դա ուղղակի նախկին հին մասնագիտությունն է, այսպես ասած արհեստն է, դրա համար անընդհատ դրան եմ գնում, բայց մատնահարդարը այսօր կարող է սովորի մի տարի, ես ասում եմ մի տարի, որովհետև հիմնականում 3-ից 4 ամսում սովորում են, բայց մի տարվա ընթացքում անընդհատ իրենց վերապատրաստումների է պետք, որպեսզի լավ մասնագետ դառնան, եթե անգամ չեն վերապատրաստվում, մի տարի իրենց պետք է այդ փորձը, որպեսզի կարողանան ավելի լավ մասնագետ դառնան։ Այսինքն մատնահարդարը պատրաստա մի տարի գումար ծախսի կամ իր գրպանից գումար դնի, որպեսզի նյութեր առնի ու անընդհատ փորձի, որպեսզի դառնա լավ մասնագետ, պատրաստ է դրան, բայց պատրաստ չի, ենթադրենք 6 ամիս կամ 3 ամիս սովորել ցանցային մարքեթինգի գործը։ Այն դեպքում, եթե ինքը այդքան գումար ծախսելով հետո մի հաճախորդից վերցնելու է 3000-ից 4000 դրամ, ենթադրենք, միջին գին եմ ասում, իսկ ցանցային մարքետոլոգը ինքը կարա 21 օրվա համար, նախնական սկզբնական ասեմ, աշխատի 300,000 դրամ։ Բան չունեմ ասելու, մատնահարդարի ու ցանցային մարքետոլոգի աշխատանքը չես կարող համեմատել, որովհետև այն ամբողջությամբ ձեռի շնորհքան, դեռ եսի միջ մտածելու բան չկա, բայց ցանցային մարքեթինգն էլ իր ժամանակին բավականին խելացի մարդիկ, հաջողակներ ստեղծել են սիստեմա, ստեղծել են մի այնպիսի, այսպես ասած, մեխանիզմ, որով կարելի է շատ արագ հաջողության հասնել։ Այնպես որ, ելի եմ ասում, եթե դուք պատրաստ եք հաճախորդից կամ պատրաստ եք օրվա համար 7-ից 10,000 դրամ գումար աշխատելու համար, այդքան գումարներ, էներգիա ու ժամանակ վատնել, ինչու 21 օրվա համար 300,000 դրամ աշխատելու համար չսովորել 3-ից 6 ամիս օրինակ։ Ընդհանրապես բավականին հետաքրքիր ոլորտ է ցանցային մարքեթինգը, որովհետև իր մեջ ամեն ինչ ներառում է։ Եթե դու սիրում ես բարեգործություն անել, եթե դու սիրում ես մարդկանց օգնել, ուրեմն այս բիզնեսը հենց քեզ համար է։ Առանց վախերի կարաս սկսես, որովհետև դու այստեղ բավականին մեծ թվով մարդկանց տալու ես հնարավորություն ունենալու եկամուտ ազատ գրաֆիկով, նոր կյանքի ոչ ունենալու հնարավորություն ես տալու նոր ընկերներ ձեռք բերելու,
եւ ընդհանրապես իր կյանքը իր երազած ձևով կառավարելու ստեղծելու։ Շատ շատերը գալով ցանցային բիզնես ոչ մի բան չեն անում, բայց մտածում եմ, փոխարենը մտածում եմ, կստացվի արդյոք իրենց մոտ ցանցային բիզնեսը թե չէ։ Շատ եմ լսում, որ ասում են, նո, օքեյ, Շողջան, եկանք, բայց ես մտածում եմ, որ այս բիզնեսը իմ համար չի, ավելի լավ է ես մնամ հաճախորդ։ Ինչքան խորհրդատուներ, ինչքան նաստավնիկներ են լսել այս արտահայտությունը, պլյուսիկներ դրեք, հետադարձ կապ տվեք, համ էլ հասկանամ ինձ լավ լսվում է թե չէ։ Տեսեք, ոնց որ ձեզ, այնպես էլ ինձ շատ շատերն են ասել, ես մտածում եմ, որ սա իմը չի, ավելի լավ է ես մնամ հաճախորդ։ Իսկ ես ուղղակի մի խորհուրդ ունեմ մարդկանց, արդյոք չարժի մտածելու փոխարեն գործել, որովհետև մենք արդեն բավականին երկար ժամանակ մտածել ենք ինչ մասնագիտություն ձեռք բերենք, որից կարող ենք մաքսիմալ շատ օգուտ քաղել, այսպես ասած, եւ եկամուտ ունենալ, եւ կրթություն ունենալ, եւ ստեղծել նաեւ մեզ համար ազատ ժամանակ, չէ՞, արդեն բավականին երկար ժամանակ մտածել ենք ու ոչինչ չի ստացվել, կոպիտ ասած։ Արդյոք ժամանակը չի հիմա ուղղակի առանց մտածելու, ուղղակի գործողություններ անելու։ Կարծում եմ, եթե արդեն գրանցվել եք ֆիրմայում, ամենաճիշտ տարբերակը կլինի խորհրդակցել ձեր նաստավնիկի հետ, ձեր խորհրդատուի հետ եւ սկսել իրոք ժամանակն է, սկսել գործողություններ անել, որովհետեւ ձեր փոխարեն արդեն ժամանակին մարդիկ մտածել են, ստեղծել են մի այնպիսի սիստեմա, որով կարելի է գումար աշխատել հանգիստ ու պետք չի դրա համար երկար ժամանակ մտածել։ Տեսեք, շատ շատերը էլի իրենց համար վախա, արդյոք կկարողանան իրենք գնումներ կատարել ֆիրմայում, չէ՞ որ ցանցային մարքեթինգի ցանկացած կազմակերպություն ունի ապրանք։ Հետևաբար դու պետքա օգտվես իրենց ապրանքից ու խորհուրդ տաս ուրիշներին։ Շատ շատերը մտածում են, որ իրենք չեն կարողանա օգտվել։ Սա նույնպես խնդիր է ու լուրջ խնդիր է։ Իրականում ես համաձայն եմ ձեզ հետ, որովհետև հաճախ ցանցային մարքեթինգի կազմակերպությունները առաջարկում են այնպիսի ապրանքներ, որոնք ձեզ այդ պահին պետք չեն կամ շատ բարձր գին ունեն։ Հետևաբար հարց առաջանում անգամ, եթե ես հիմա գնեմ այդ ապրանքը, վերցնեմ այդ ապրանքը, արդյոք իմ հրավիրած մարդիկ կհամաձայնվեն եւ իրենք նույնպես կգնեն այդ ապրանքը։ Հետևաբար ցանցային մարքեթինգի կազմակերպություն ընտրելիս բավականին ուշադիր պետք է լինեք, որպեսզի հասկանաք, կկարողանաք կատարել գնումներ, կկարողանան նաև ձեր հրավիրած մարդիկ կատարել գնումներ։ Օրինակ ես ընտրել եմ Faberlic ընկերությունը, եթե մարդկանց իմ շրջապատում 90% մարդկանց պետք չի լինի որևէ երկրում հանգստանալ կամ ոսկեզարդ գնել կամ ավելի թանկարժեք իր ձեռք բերել հենց այդ պահին բիզնես սկսելու, անգամ բիզնես սկսելու հեռանկարով, համոզված եմ, որ շատ շատերին հենց նույն 90% մարդկանց իմ շրջապատում կհետաքրքրի եւ լվացքի փոշին, եւ ամանի հեղուկը, եւ շամպունը, այսինքն ես գովազդելու, ապրանքը գովազդելու եւ մարդկանց բիզնես հրավիրելու խնդիր չեմ ունենա։ Եթե այս կետերը դուք քննարկեք մինչև բիզնես սկսելը, հետո մտավախություն չի լինի։ Եվ իհարկե, ելի եմ ասում, Faberlic ընկերությունը ունի մեծ տեսականի ու հետևաբար այնտեղ գնումներ կատարելը ու գումար ծախսելը խնդիր չի լինի, որովհետև մարդիկ այսպես թե այնպես բոլորը ֆիրմայում գրանցված են, թե գրանցված չեն, գնումներ կատարում են։ Ես էլ եմ աման լվում, իմ հարևանուհիներն էլ են ամաններ լվանում, իմ բարեկամներն էլ են ամաններ լվանում, բայց ի տարբերություն իրենց, ես իմ լվացած ամաններից ունեմ եկամուտ։ Ահա ցանցային մարքեթինգի մեխը, ահա այն միտքը, որով այսօր ես գումար եմ աշխատում ու առաջարկում եմ շատ մարդկանց։
Երեխեք, հետաքրքիր մի հատ բան կա, նորեկների մոտ մի վախ կա, որ դա միայն Հայաստանի նորեկներին է, ինձ թվում է վերաբերվում, դա նա է, երբ որ նորեկներն ասում են, ես հրաժարվում եմ աշխատանքից, ես չեմ ուզում ցանցային մարքեթինգ անել, որովհետև ես վախենում եմ, որ կկտրեն իմ նպաստը, փարոսից կզրկվեմ։ Եկեք հաշվենք, չգիտեմ, ինչքան է փարոսը, 26-27 հազար երևի, ես իրականում տեղյակ չեմ, գուցե ավելի շատ է։ Լավ, եկեք 30 հազարով հաշվենք, չգիտեմ ինչքան է տալիս պետությունը, ամեն դեպքում եկեք 30 հազարով հաշվենք։ Այսինքն, մարդը համամիտ է, չունենա սեփական գործ, չունենա կյանքի ոճ, չունենա ազատ գրաֆիկ, չունենա ֆինանսական անկախություն, միայն թե 30 հազարից չզրկվի։ Սա գալիս է այն փաստում է այն մասին, որ տվյալ անհատը այնքան էլ լավ չի հասկացել, թե ինչա ցանցային մարքեթինգը ու ինչ հնարավորություններ է իրան այստեղ տրվելու։ Կարծում եմ, որ այս հարցը պետք է վերանայել ու կոնսուլտանտը, որ նման հարցով դիմում է իր խորհրդատուին, ուղղակի պետք է նորից ուսումնասիրի ցանցային մարքեթինգի հնարավորությունները ընդհանրապես, թե ինչ կարող է ինքը այստեղ ստանալ, ինչքան գումար կարող է ստանալ, ինչքան ժամանակ կարող է խնայել, ու արդեն բարձ կլինի, որ անիմաստ է մտածել դրա մասին, որովհետև իրականում կկտրեն իրան նպաստից, բայց ինքը փոխարենը շատ ավելի շատ գումար կունենա ու իրան այլևս պետք չի լինի այդ նպաստը։ Տեսեք, երբ որ մենք այս փուլերով անցնում ենք ու մարդը արդեն պատրաստ է աշխատանքի, երբ որ ինքը արդեն սկսում է աշխատել, գալիս է հաջորդ փուլի վախերը։ Ինձ թվում է նորություն չեմ ասի, որ նորեկների վախերից բացի, այստեղ վախեր են ունենում նաև լիդերները, վախեր են ունենում նաև տնօրենները, չէ՞ որ ամեն փուլում նոր հնարավորություններ, ամեն փուլում նոր ինֆորմացիա, որը բերում է իր հետ, ոնց որ ասեցի, ինֆորմացիայի պակասից գալիս է նաև վախեր, չէ՞։ Հաջորդ փուլում արդեն գալիս է վախը մերժումներից։ Ինչ է նշանակում վախ մերժումներից։ Դա այն է, երբ որ մարդը վախենում է, որ իրեն կասեն ոչ։ Սա նույնպես քննարկելու հարց է, այստեղ ուղղակի պետք է ճիշտ խորհրդատվություն տվի մեր նորեկներին, մեր կոնսուլտանտներին, որպեսզի իրենք պատկերացնեն ամբողջ հարցի էությունը։ Հարցը նրանումն է, որ այո, ոչեր լինելու են ու ոչ բոլորն են ցանցային մարքեթինգին ասելու այո։ Եթե այսօր ինձ բոլորը ասեին հայո, ես սկսում եմ ցանցային մարքեթինգ, ով էր մեզ համար օրինակ, չգիտեմ, տաքսի վարելու, ով է մեզ համար հաց պատրաստելու, ով է վարսավիր լինելու, մենք հետևաբար չենք ունենա մնացած մասնագիտությունները, որովհետև այստեղ գումար աշխատելով մարդիկ տեսնելով կրկնակի օգուտը հաստատ չէին վերադառնա իրանց հին մասնագիտությանը։ Հետևաբար մեզ պետք չի, որ բոլորն ասեն այո։ Մենք փնտրում ենք մեզ նման համախոհներին, մեզ նման մտածող մարդկանց, ճիշտ է, եւ նրանց հետ սկսում ենք այս բիզնեսը։ Հետո գիտեք, մենք այստեղ խոսում ենք լուրջ գումարներից, ես խոսում եմ 300,000 եւ ավել գումարից ու հնարավոր չի, որ 3 հատ մերժումից 3-4 հոգու մերժումից անհատը կոտրվի ու ասի սա իմը չի։ Եթե դու ուզում ես լուրջ գումարներ աշխատել, ուրեմն դու պետքա մեծ աշխատանք տանես, ծավալուն աշխատանք տանես ու քո աշխատանքի, քո ցանկացած գումարին համապատասխան աշխատանք տանես։ Հետևաբար մի քանի ոչից ուղղակի նեղվել պետք չի, բոլորին էլ ասում են ոչ, բոլորին էլ մերժում են, ելի եմ ասում, ոչ ասում են այն մարդիկ, ովքեր չպատկերացրեցին ցանցային մարքեթինգի հնարավորությունները, ում որ այդ պահին ուղղակի պետք չի ցանցային մարքեթինգը։ Այնպես չի, որ իրանք վատ մարդիկ են, այնպես չի, որ իրանք, չգիտեմ, իրանց հետ պետք չի շփվել, ձեր բարեկամներին օրինակ առաջարկում եք ցանցային մարքեթինգ, ասում են չենք ուզում, վերջ, այս համարը ջնջել չզանգես, ինձ սենց բաներ չլինի աղջիկներ ջան, որովհետև իրականում մարդիկ տարբեր կյանքի փուլերում են լինում, տարբեր իրավիճակներում են լինում, գուցե այս պահին
քո առաջարկը իրան ընդհանրապես հետաքրքիր չի։ Ինքը նոր մասնագիտություն է բացահայտ է, ենթադրենք դրանով է զբաղված, կամ իր միտքը լրիվ այլ բանով է զբաղված, այնպես որ էլ եմ ասում, ովքեր որ մեզ ասում են ոչ, բարեհամբույր իրենց հաջողություն ենք մաղթում, որովհետև մի օր իրենք գուցե միանան մեր թիմին կամ չմիանան, ոնց որ ասեցի, ուղղակի լավ մասնագետներ լինեն ուրիշ ոլորտներում, մարդկանց պետք է գնահատել, այնպես որ ոչերը նույնպես վախենալու առիթ չեն։ Ահա, Եվս մեկ մերժում քննարկենք ու այսօրվա համար եթերը կարող ենք համարել ստացված, մինչև ես այս վերջի, ես այստեղ հարցեր չեմ տեսնում շատ լավ է, դա նշանակում է լրիվ ընկալում եք այն ինչ որ ասում եմ, համամիտ եք ինձ հետ, եթե ոչ կարող եք գրել, ամեն դեպքում մինչև ես վերջի մեր առարկումը կքննարկեմ, եկեք դուք էլ գրեք ձեր վախերի մասին, ինչ վախեր եք ունեցել, որ եկել եք ցանցային բիզնես, կամ այս պահին ինչ վախեր ունեք կապված ցանցային բիզնեսի հետ։ Տեսեք, ամենակարևոր վախը, որ մարդիկ ունենում են, դա շփումն է։ Դա շփումն է մարդկանց հետ, դա խոսելն է մարդկանց հետ, բայց իրականում դա այնքան էլ կապ չունի ցանցային մարքեթինգի հետ ու շատերը մտածում են, որ դա բնավորություն է, բայց դա բնավորություն չի, դա ուղղակի շփման պակաս է, ինֆորմացիայի պակաս է։ Էլի վերադարձանք մեր քիչ առաջվա վախերից մեկին, եթե դու ինֆորմացիա ունես որևիցե ոլորտի մասին հստակ, ուրեմն քեզ համար շատ հեշտ կլինի խոսել մարդկանց հետ, պատմել այն ամենի մասին, ինչ որ դու գիտես։ Հնարավոր չի քո իմացած 100% ինֆորմացիան դու չուզենաս ինչ որ մեկին ասես, որովհետև դու վախենում ես մարդկանց հետ շփումից։ Նախ սկզբի համար ասենք, որ ոչ մեկի չի կծում, եթե անգամ քեզ հանդիպել է ագրեսիվ մարդ, որ ինչ պատճառներով այդ պահին քեզ հետ ագրեսիվ է խոսում, ուղղակի դու կարող ես իրեն հաջողություն մաղթել, հեռախոսից այս կողմ կամ չգիտեմ, էկրաններից այս կողմ ինքը քեզ ոչնչով չի կարող վնասել, ուղղակի հաջողություն ես մաղթում, անցնում ես առաջ, ինքը քեզ մոռանալու է 2 վայրկյան հետո, բայց դու իր վիրավորանքները պետք չի հիշես ամբողջ կյանքում, ուղղակի հաջողություն ենք մաղթում։ Էլ եմ ասում, երբ որ դու ձեռք բերես փորձ, ձեռք էլ կարող ես բերել փորձ հենց քո ընկերների հետ շփումդ մեծացնելով, քո թիմակիցների հետ շփումը մեծացնելով, տարբերակները շատ են, եւ արդեն 1-2 զանգից հետո, անգամ եթե այն մարդկանց ում որ դու հրավիրում ես ցանցային բիզնես քեզ ասեն ոչ, ամեն դեպքում դու կունենաս լավ փորձ մարդկանց հետ շփման ու արդեն կհասկանաս ինչպես կարելի է խոսել մարդկանց հետ։ Տեսեք, ես այսօր քիչ առաջ կարդում էի երեխաներիս համար երեկոյան հեքիաթ քնելու համար ու հեքիաթը Արագիլի եւ Աղվեսի մասին էր, կռունկի թե Արագիլի, որ հյուր է կանչում, բայց դնում է, չէ, Աղվեսը դնում է թասի մեջ ուտելիքը եւ Արագիլը չի կարողանում ուտի մինչև վերջ իր ուտելիքը, հետո ինքն է հյուր կանչում ու նույն ձև է իրան հյուրասիրում։ Այսինքն, եթե դու մարդկանց հրավիրում ես ցանցային բիզնես, այնպես ինչպես քեզ է հարմար ու այնպես ինչպես դու ես կարողանում, ուրեմն պետքա հույսդ կտրես, որ քեզ շատ մարդիկ ընդունեն, շատ մարդիկ կընդունեն քո առաջարկը։ Հետևաբար դու պետք է հրավիրես այն կերպ, այն ձևով, ինչը որ հաճելի կլինի այդ մարդուն։ Այսպես ասեմ, գիտեք, շատ աղջիկներ, շատ նորեկներ եմ ունեցել, որոնք ասել են, գիտեք, ինձ շատ են առաջարկել ցանցային բիզնես, բայց ոչ մեկի չեմ ընդունել, ոչ մեկի առաջարկը ինձ դուր չի եկել, ես հենց ձեզ հետ եմ ուզում աշխատել։ Ինչ է դա նշանակում, ես հո իրանց նոր բան չեմ ասում։
նոր տարբերակ աշխատանքի չեմ առաջարկում, չգիտեմ, ես հո աստված չեմ շակերտների մեջ, որ իրանք հենց ինձ հավանեցին, ոչ, ուղղակի մարդիկ գտնում են իրենց հարմար նաստավնիկ, իրենց հարմար խորհրդատու, ուղղակի այդ պահին ես խոսել եմ իր սրտից, իր տեսանկյունից, իր շահերից ելնելով, չէ, այդ մարդուն դուր է եկել ու որոշել է համագործակցի, այսինքն ոչ մեկի նոր բան չի առաջարկում, ուղղակի դու խոսում ես այն տարբերակով, որ կհետաքրքրի քո դիմացնին։ Համամիտեք աղջիկներ ջան ինձ հետ։ Տեսեք, նորեկները ամեն ինչից կարան վախեր ունենան, ամեն սթից բանից կարան վախեր ունենան, ինչի համար, որովհետև իրենք ձեզ չեն ճանաչում և ամեն նոր բառը իրանց համար, այսպես ասած, փրկողակ է կոպիտ ասած, այսինքն իրանք հենց այդ բառերից են կախվում, որպեսզի հասկանան, արդյոք ես ասեցի նույն բանը, ինչ որ խոսել էին, ենթադրենք իմ խորհրդատուի հետ, արդյոք չաթում խոսվեց այն նույն թեման, ինչը խոսում էր իմ խորհրդատուն, այսինքն ամեն ինչին իրենք ուշադրություն են դարձնում ու հետևաբար ամեն փոքր բան իրենց համար կասկածելի կարող է թվալ, բայց իրականում էլի եմ ասում, եթե ուսումնասիրեք կամպանիան, եթե հետաքրքրվեք ֆիրմայով, հետաքրքրվեք ֆիրմայի հնարավորություններով, հնարավոր չի, որ այդպիսի մանր բաներից կասկածներ ունենաք, դե ես օրինակ սկզբից ասեցի, մի քիչ վախերից խոսեմ, ես հենց սկզբից ասեցի, որ ցանցային մարքեթինգին ծանոթ եմ եղել ու վախեր չեմ ունեցել, բայց իմ մոտ հետաքրքիր վախ կար, կարծում եմ քչերը ունեցած կլինեն այս վախը, երբ որ ես նորեկ էի, ինձ շատ զանգում էին տարբեր աղջիկներ ու նաստավնիկներ, մեր խորհրդատուները ավելի շատ արդեն գումար աշխատած, ծանոթանում էին, խորհուրդներ էին տալիս բիզնեսի հետ կապված, հիմա էլ ենք մենք այդպես իհարկե աշխատում, բայց ես այդ ժամանակ շատ վախեցած էի, որովհետև ինձ թվում էր, որ ես, չգիտեմ, ենթադրենք իմ խորհրդատուին ասել եմ, այո, ես համամիտ եմ քեզ հետ սկսելու այս բիզնեսը ու հիմա այս մարդիկ զանգում են, որ իրանց հետ էլ սկսեմ բիզնես ու մտածում էի, ես այդքան գնումներ չեմ կարող անել, համ այս աղջկա մոտ գրանցվեմ, համ այդ մարդկանց մոտ գրանցվեմ ու այդ մարդիկ ինչ խոսում էին, ես ուղղակի գլխով ասում էի, հա, համաձայնվում էի կամ վախենում էի սենց չոտքի հստակ իմ կարծիքը հայտնելու, փորձում էի ավելի սենց օդային, եթերային ինչ-որ բաներ ասել, ոչ հա, ոչ չէ, չեզոք գոտում ինչ-որ բաներ ասել, որպեսզի հասկանայի ինչի համար է այս զանգերը, հետևաբար էլի խորհուրդ եմ տալիս խորհրդատուներին նախօրոք խոսել իրենց հաճախորդների հետ ամեն ինչի մասին ճիշտ ժամանակին, որպեսզի նման թյուրիմացություններ, նման սխալ տեղեկություններ չունենան մարդիկ։ Աղջիկներ ջան, մենք այսօրվա համար մեր եթերը ավարտեցինք։ Եթե դուք չունեք ոչինչ ասելու, ոչինչ ավելացնելու չկա, ես ասեմ, որ եթերը կպահպանվի, կարող եք հետո էլի նայել կամ մարդիկ կգտնվեն, ովքեր որ մինչև վերջ միացած չեն եղել, իրենք նույնպես կարող են եթերը հետո դիտել, կարող եք բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, Ադամյան Շողիկ, այնտեղ նույնպես շատ նյութեր կան կապված և ցանցային մարքեթինգի հետ և ընդհանրապես ամեն ինչի վերաբերյալ հետաքրքիր նյութեր կգտնեք, ձեզ հաճելի երեկո եմ մաղթում։